Պարուհի Սոնա Եսայանն ու հումորիստ դերասան Գրիգ Գևորգյանը ներկա ժամանակներում ամենահայտնի եւ ամենաքննարկվող զույգերից մեկն են համարվում հայկական շոու-բիզնեսում։ Նրանք իրենց հետևորդների հետաքրքրությունն ապահովելու համար ամեն գնով տարատեսակ հրապարակումներ են անում սոցցանցի իրենց էջերում։ Երեք Սոնան հրապարակել է տեսանյութ, որտեղ ցույց է տվել իր թանկարժեք մեքենան, որն արժե 40,000 ԱՄՆ դոլար, իսկ պետ համարանիշներն արժե 1000 դոլար։ Սոնան տեսանյութին կեց հայտնել է, որ ավտոմեքենան ինքն իրեն է նվերել։ Հավելենք, որ վերջերս Սոնայի եղբոր հարսանիքն էր պարուհին իր Instagram-յան էջում լուսանկարներ ու տեսանյութեր հրապարակում հարսանեկան արարողությունից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։